Հարգելի նախագահ, հարգելի խորհրդարանականներ, անկեղծ ասած ես այսօր ելույթ չէի պատրաստել, բայց Լուսավոր Հայաստան խմբակցության մեր գործընկերը իր ելույթով ըստ էության ստիպեց, որ ես խոսեմ։ Ամենայն հարգանքով Լուսավոր Հայաստան խմբակցության իմ նախկին գործընկերների նկատմամբ Եվ նաև հայցում եմ ձեր ներողամտությունը, որ այսօրվա բուն թեմայից ստիպված եմ շեղվել, բայց պետք է իրերը կոչեմ իրենց անունով։ Ուրեմն, ինչ է տեղի ունենում րոպեներ առաջ, անձնավորություն, որ իմ երկօրյա խորհրդարանում գտնվելու ընթացքում միայն մի քանի վարկյան եկել և նստել է թիվ մեկ ընդդիմադիրի աթոռին ու Այո, չակերտավոր թիվ մեկ ընդդիմադիրի աթոռին և փորձում է հակնել երբեմնի թիվ մեկ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի պատմությանը, որը չի հաջողվում նրան, ինչ ասում, ասում է կառավարության անդամ տարածքային կառավարության նախարարը փոխվարչապետը հազիվ վերջի պահին գալիս են։ Հարգելիս, եթե դու չես գտնվել խորհրդանի դահլիճում ու չես տեսել մեզ կամ Այնքան է վեհությունդ և մեծությունդ բարձր, որ չես ուզում նկատել մեզ այստեղ, ուրեմն պիտի նշեմ, որ մենք մշտապես գտնվել ենք մեր տեղում և կատարել ենք կառավարության անդամի մեր պարտավորությունները։ Հիմա անցնենք մնացածին։ Ինչ է ասում պարոն Մարուկյանը։ Պարոն Մարուկյանն ասում է, նայեք ինչ մեքենա է սպասարկում պարոն Պապիկյանին։ Այստեղ իդեպ բանալի բառը սպասարկել բառն է։ Այո, տարածքային կառավարման նախարարին սպասարկում է ծառայողական մեքենա, Սուրեն Պապիկյանին չէ։ Այն ինստիտուտին, որը պետք է լինի այդ դերում։ Հիմա պարոն Մարուկյան, իմ մոտ հարց է առաջանում։ Ձեր խմբակցության ղեկավարը Սամակատովա գնում Վանաձոր գալիս։ Չէ, սրա մասին կարող է խոսել մի մարդ, ով հրաժարվել է ծառայողական մեքենայից, ով հրաժարվել է իրեն օրենքով, սահմանված կարգով հասնող բնակարանի վարձատրությունից։ Եվ ըստ էության տեղի է ունենում մի բան, երբ մարդը նախ ստում է, որ մենք այստեղ չենք գտնվել, մանիպուլացնում է, մինչև երբ, եղբայր, մինչև երբ և դեպի ուր։ Այս անգամ ձեր ընտրած Երորդ ճանապարհը, ի դեպ, ընդամենը ձեր պարտության ալիբին է, որովհետև ձեր կանխորոշված պարտությունը ձեր այսօրվա ցայտնոտն է։ Նախ, սա շատ խիստ պահանջ է, բարի եղեք շատ կորեկտ արտահայտվել այն քաղաքական ուժի, այն քաղաքական ուժի ղեկավարի մասին, ում շվաքի ներքո սահուն եկել բազմել եք այստեղ։ Ինչ եթե չենք խոսացե կամ չենք ասե, չգինենք 18 թվականին ոնց եք այդ քվեները հավաքել, կամ քաղաքացիները չեն լսել ձեզ, կամ չգինեն ձեզ ոնց են քվե տվել, որ ժողովուրդ դեմ ենք իրար հետ ենք ուղակի դեմ ես տվեք, որ շատ լինի, չհասկացա, չի լինելու ես անգամ, ու դու անցար են կարմիր գիծը, որ պիտի չանցնեիր։ Իդեպ, կոչերը ուղված նախկիններին ու փորձը մաքրագործել նախկիններին, դա էլ չի հաջողվելու։ Այսինքն ինչ եք առաջարկում, չխոսենք հոկտեմբերի 27-ի մասին, չխոսենք մարտի 1-ի մասին, չխոսենք 30 տարի Հայաստանը թալանելու մասին, կամ ինչ ասում, ու ինձ ասում, այսինքն ասում է 30 տարվա 10%-ի պատասխանատուն դուք եք, ինչ եք արել, ինչ ա փոխվել ձեր կյանքում, մեր կյանքում ինչ ա փոխվել։ Պարոն Մարուկյան, Քարոզ Արշավի ժամանակ որ համայնք գնաս, իմ գերատեսչության կողմից արած աշխատանքի արդյունքը տեսնելու ես։ Եթե չեք տեսել կամ փորձում եք հիմա չտեսնել, ժողովուրդը դա տեսնում է ու ինձ էլ ձեզ էլ ցույց կտամ այդ տեղը, կամ ասում եմ դարձել եք նախարար, ձեզով պետք է նախարար ընտրեր։ Լավ, նույն քաղաքական միավորի մեջ էինք
երբ սկսվեց պրոցեսը։ Այո, հեղափոխությունը արել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Լավ, մենք դեռ կապ չունենք։ Կամ այդ ո՞նց հեղափոխությունից հետո ես իմ գործընկերները դարձան նախարար, բայց դուք չդարձաք։ Կան, չէ՞, պատճառներ։ Այդ պատճառները ժողովուրդը գիտի։ Հիմա անցնենք մնացած հատվածին։ Հարգելի գործընկերներ, ես չեմ ուզում այլ դետալների անդրադառնալ, պարզապես ուզում եմ նշել, որ մեր կառավարության կատարված աշխատանքի իրական հասցեատերը Հայաստանի Հանրապետության քաղաքացին կտա իր գնահատականը թե մեզ և թե խորհրդարանական բոլոր ուժերին և թե արտախորհրդարանական ուժերին, ու այն ուժերը, ովքեր այսօր ստանձնել են նախորդներին մաքրագործելու, մեր վրա բոլոր մեղքերը բարդելու ամոթալի պարտականությունը, կգտնեն իրենց տեղը պատմության համապատասխան վայրում։ Հաջողություն բոլորիս։ Շնորհակալություն։ Հաջորդ ելույթը Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։